Ես ուզում եմ, որպեսզի հանրությունը ուշադրություն դարձնի որոշ մոլախոտների, ովքեր որ ինչ-որ ինֆորմացիաներ են տարածում, որ իրանք 100% գիտեն, թե ինչ ա եղել, ոնց ա եղել երեխայի հետ և ինչպես ա եղել։ Ասեմ ձեզ, որ դե բնական ա, որ Ինարայից ինֆորմացիաները Ինարայի մոտ եք տեսել, հերիք ա, էդ երեխու հոգին նոր ա դուրս եկել, հերիք ա, էդ երեխեքի անվան վրա ինքնահաստատվեք, որովհետև ձեր նմանները ունեն էդ կարիքը ուրիշից գողանալու ինչ-որ բաներ, սենց անմեղ սուրբի դեմքով ներկայացնելու, որ իրանք հստակ ինֆորմացիա իմացել են։ Դուք իմ ոտերը կերել եք, թե դուք որևիցե ինֆորմացիա եք ունեցել։ Ես անգամ շան, որ ասել էի, շունը, ուշադիր եղեք շանը, անգամ էդ մանրունքն եմ ասել, ուշադրություն չեն դարձրել։ Հերիք ա, ինքնահաստատվեք, հերիք ա, այ այսենց եք տանում փլուզման ձեր երկիրը, մոլախոտներ, հերիք ա, ստեր տարածեք ձեր էդ սուտ հալով սրբի քողի տակ, դուք ձեզանից ոչինչ չեք ներկայացնում, զրո, պուստոյե մեստը։ Իմ խորհուրդը ձեզ, հեռու խաղացեք, դուք երեխեք չունեք, հեռու խաղացեք էդ երեխուց, հանգիստ թողեք։ Կոնկրետ ես իմ աշխատանքը տարել եմ, հիմա հանգստանում եմ։ Հարցնում են ինձ, ասում եմ՝ դիմեք որտեղ որ պետք է, այնտեղից ինֆորմացիա ստացեք։ Պարզ ա ձեզ, հանգիստ թողեք էդ երեխու հոգին։ Մոլախոտներ։